հարցերի հարցը ամբողջ շովին քաղաքական առումով ամփոփված է այն հարցադրման հետ, որ մենք այստեղ երբ քննարկում ենք կառավարության ծրագիրը, մենք ներկայացրեցինք, որ ուղղակի չտեսնված բան է աշխարհի պրակտիկայում, որ կառավարությունը փոխվում է, բայց իշխանությունները չեն բացատրում, թե ինչու է փոխվում կառավարությունը։ Սա շարունակությունն է։ Այդ կառավարությունը փոխվեց վարչապետի հրաժարականից հետո, երբ որ եղան հայտնի նիստերը սահմանական դատարանի և որոշումը կայացվեց։ Եվ բնական էր, որ այդ տրամաբանության մեջ պետք էր դիտարկել կառավարության փոփոխությունը։ Այսինքն այն աշխարհի կարևոր հարցեր, այն աշխարհի ժողովրդին հուսող, հասարակությանը հուզող հարցեր, որ պետք է բնականաբար այդպիսի վերջաբան ունենար։ Եթե կառավարությունը տալիս է մի քաղաքականության ծրագիր, որը բնականաբար հասարակական պահանջներին ոչ միայն չի համապատասխանում, այլ ինչպես իշխանություններն են հայտարարում, 80%-ը դեմ է դրան։ Հիմա մենք կարծում ենք, որ կառավարության փոփոխությամբ այս խնդիրները նույնպես կվերանայվեն։ Բայց ըստ էության կառավարության ծրագիրը, այնուհետև նաև այսօրվա կատարվող քայլերը, հույսերը, որոնք որ առաջացել էին, կամաց-կամաց մարում են և կվերանան միաժամանակ հետո ամբողջությամբ։ Ամբողջ ցավը ողբերգությունը հենց այստեղ է, որ մենք այս համակարգի հետ կապված, լինի այս համակարգը, մյուս համակարգերն էլ, մի կարևոր հարց միշտ անտեսում ենք, ինչի 80%-ը դեմ է։ Իհարկե նրանք չեն խորանում այս մասնագիտական հարցերի մեջ, որ այստեղ մենք քննարկում ենք ժողովուրդը։ Իհարկե նա ուղղակի հաշվում է իր եկամուտները, տեսնում է, որ դա պակասում է, առանց այն ծանր վիճակում է գտնվում, այդ ծանր վիճակի հետ կապված ինչ-որ հետոյի համար ասում են կուտակումներ արա, ժողովրդի մեջ մի հատ լավ խոսք կա, որ մենք շփվում էինք, ասում են այդ նմանային ասացվածքին, ասում են «Էշ մի մեռի գարուն կգա յոնջա կուտես»։ Հիմա այս նույն տրամաբանությունն է, որ ես իմ 40 տարի հետո լավ կապրեք, երբ որ մարդը այսօր ապրելու խնդիր ունի, և մեզ էլ թվում է, թե ինչ-որ աշխատավարձերի բարձրացումով այնպիսի մի փոփոխություն ենք արձանագրելու կենսամակարդակի մեջ, որ ժողովրդի համար այդ 5%-ը բացարձակապես չի երևալու։ Մարդիկ կան, որ աշխատավարձն էլ բացարձակապես իրենց չի հետաքրքրում, որովհետև դրանից դուրս բազմապատիկ եկամուտներ ունեն և անհասկանալի ծագում ունեցող աղբյուրներից։ Մենք խոսում ենք մեր իրավիճակի մասին, և բնականաբար այս իրավիճակում մեր ժողովուրդը ընդվզեց նաև այն առումով, որ չի վստահում իշխանություններին, հիմնական պատճառը սա էր, չի վստահում այսօր, դուք ասում եք 40 տարի հետո լավ կլինի, այսօր չի վստահում։ Մենք ուզում էինք վերականգնել վստահությունը ժողովրդի մոտ, այդ քայլերն էինք անում, և իսկապես ընդդիմությունը ոչ իշխանական ուժերը, բոլոր ջանքերը գործադրեցին հասկանալով պահի լրջությունը, որ այդ հույսը թեթև եթե գոյություն ունի, ավելի մեծանա, ոչ թե մարի, որ վստահությունը, որ այդքան կարևոր է, առաջանա իշխանությունների նկատմամբ, որտեղ ասում ենք, որ եթե կործանվում ենք բոլորս։ Բայց առաջին իսկ քայլերը այդ վստահության արմատները նորից ուզում են խարխլել։ Սա է ամբողջ ցավը այս ամեն ինչի մեջ։ Եվ իսկապես, եթե հարցի պատասխանը չկա, իսկ մեր համար կար, բայց իշխանությունները չուզեցան այդ ճանապարհով գնալ, ինչու փոխվեց կառավարությունը, հիմա էլ հարց է առաջանում։ Եթե կառավարությունը փոխվում է և նույն քաղաքականությունը պետք է շարունակվի, ինչ իմաստ ունի այդ փոփոխությունը։ Հիմա եթե օրենքը փոխվում է, բայց դրանից բան չի փոխվում հասարակության ընկալման մեջ, և այդ վստահությունը չի առաջանում, ինչ իմաստ ունի օրենքը փոխել։ Հիմա էլ վերել ենք, խմբագրել ենք նոր խմբագրական աշխատանքով, ներկայացրել ենք որպես նոր օրենք ըստ էության։ Վաղնել ասելու են, ինչպես այստեղ ասեց պարոն նախարարը, որ սահմանադրականությունը օրենքի այդ սկզբունքով պետք է մենք հաստատենք, քանի սահմանադրական դատարանը չի ճանաչել հակասահմանադրական, ուրեմն սահմանադրությանը համապատասխանում է։ Չնայած իմ գործընկերը նշեց, որ դուք դա նախապես պիտի անեիք, դա ձեր պարտականությունն էր, արդարադատության նախարարը պարտավոր էր, նախարարությունը դրա համար է ստեղծված, պարտավոր էր տալ հակասահմանադրական, եթե սահմանադրական չի, մենք իրավունք չունենք օրենքներ ընդունենք,
Եվ այն սկզբունքով առաջնորդվենք անմեղության կանխարարված արկածի նման մի սկզբունքով, որ քանի սահմանական դատարանը չի ճանաչել հակասահմանադրական, ուրեմն նորմալ օրենք է։ Այդպես որ լինի, ուրեմն եկեք բոլոր օրենքներն անցկացնենք սահմանադրական դատարանով։ Իսկ ինչ նոր կարգ ենք մենք ներմուծում։ Ինչպես կարելի է այդպեսի ընդհանրապես հայտարարություն անել։ Սա անմեղության կանխարարված չէ, որ հանձի նկատմամբ կարելի է կիրառել, քանի չի դատվել դատարանով, չի ապացուցվել անմեղը։ Ես այդ դեպքը չի հարգելի ներս, մենք պետական մեխանիզմները, մարմինները, գործառույթները անտեսել ենք, զրոյացրել ենք աննախադեպ կերպով։ Սրանից է վերանում այդ վստահությունը, որ կարող է առաջանալ մարդկանց մոտ։ Մեզ ասում են, ձեզ ինչ էլ ներկայացնեինք, դուք դրան դեմ էիք լինելու։ Լավ, չի կարելի, չէ, այդ աստիճանի աղավաղել իրավիճակը, ներկայացնել ամեն ինչ գլխի վայր։ Նույն քարյակի հայտարարության մեջ մենք ասել ենք, ինչ անեք, որ դրան կողմ լինեինք։ Պարզ ասել ենք, չէ՞։ Արել եք այդ, արել եք ու մենք հիմա դրան դեմ ենք։ Կամ ասում եք իրար հետ քննարկել ենք, ի՞նչն եք քննարկել, ո՞ւմ է պետք այդ շոուն, եթե մենք կգանք, մեզ ներկայացնեն պատրաստի ձևավորված արդեն առաջարկ և ասեն, «Էսը ընդունում եք, թե չեք ընդունում»։ Ձեր գործնա, այդտեղավ քննարկում, այդտեղավ քաղաքական ուժերի հետ համագործակցաբար լուծենք այս առաջացած խնդիրը։ Եվ սա կոչվում է իշխանությունների համար քաղաքական ուժերի հետ համաձայնեցրել ենք, անցել ենք քննարկման փուլ, հենց չեմ ասում հասարակությունը, որ դրանից տեղյակ չի։ Կամ սայտում տալիս եք ձեր իսկ առաջարկը, հանելով դրանից մենակ այն լավ տեղերը, այն վատ տեղերը, որոնք քննադատելի են և հասարակությունը չի ընդունում, դրանք ձեր սայտում չեք դնում։ Այսինքն ինչ, ուզում ենք խափենք մենք ինքներս մեզ, ինչ որ ծխածած գույտ ստեղծենք, որի մեջ անցկացնենք այս մեր բոլոր անհեթեթ և ժողովրդի համար անընդունելի ձևակերպումներով օրենքներն ու ծրագրերը։ Եվ ինչի ենք մենք մեզ խափում, ասելով, որ սա նպատակային սոցիալական վճար է։ Այս ամեն ինչի մեջ մենակ վճարն է ճիշտ, որ վճար է և վճարել է ժողովուրդը։ Նպատակը սոցիալական չի, սուտ եք ասում, որովհետև այդ նպատակը դուք արդեն ձեր ծրագրի մեջ արձանագրել եք, սա ֆինանսական նպատակ է հետապնդում, բացեք ձեր ծրագիրը 33 էջ կարդացեք, ինչի համար է ներդրվում պարտադիր կուտակային համակարգը, ֆինանսական խնդիր լուծելու համար։ Ինչ ենք մենք խափում մեր ժողովրդին, որի փրթե իրա սոցիալական հարցն ենք լուծում։ Սոցիալական հարցի հետ կապ չունի սա, սա սոցիալական հարց չի լուծում։ Նախորդից հրաժարվում եք, ասում եք, որովհետև նա անդեմ էր, սա հասցեավորված է։ Անդեմ չէր է, համերաշխության սկզբունքն էր պահպանում, այդ անդեմ չի, համերաշխության սկզբունքը պարզ խոսքով մեր կենցաղային ասում է, բոլորը մեկի, մեկը բոլորի համար, այդ է սկզբունքը համերաշխության, որ այսօր մենք այո վճարներ ենք կատարում սոցիալական առումով, որ այսօր սոցիալական խնդիրներ լուծենք։ Սոցիալական պետություն ենք մենք մեզ հավճակել սահմանադրությամբ։ Այսօր, եթե դու սոցիալական չես, 40 տարի հետո ի՞նչ երաշխիք կա, որ դու սոցիալական պետություն ես լինելու։ Սրա մասին խոսեք։ Դրա համար էլ այդ համակարգը մեր համար այո ընդունել էր, որտեղ նա համերաշխության հենց հիմքն էր սոցիալական առումով ստեղծում։ Իսկ առանց համերաշխության սոցիալական արդարություն չի կարող լինել։ Իսկ ձեր ասածը եղուն գունես գլուխդ քորի սկզբունքն է։ Դու քո համար կուտակի, հետո այդ կուտակածը կվայելես։ Այն մնացած խնդիրները, որ այսօր գոյություն ունեն և սոցիալական իսկապես բնույթ ունեն, այս ամենը բացարձակապես անտեսված է։ Եվ ուրեմն ամբողջ ցավը հենց սրա մեջ է, որ երբ որ ասում ենք պարզապես, որ մենք լուծել ենք հարցերը, մենք անդրադարձել ենք բոլոր առաջացված, բարձրացված խնդիրներին, բացարձակապես իրականությանը չի համապատասխանում։ Երեք սկզբունքային հարց չի լուծված, պարտադիրը չի վերացված, անունը ինչ ուզում եք դրեք, հիմա մի դառը բանի անունը շաքար դնենք, դրանից չի քաղցրանալու։ Չի լուծված խտրականության հարցը, ավելի խորացված խտրականությունը, և համերաշխության սկզբունքը չի պահպանված։ Այո, այս է մեր ամբողջ քաղաքական դիրքորոշումների հիմքում ընկած եղել։ Եվ եթե դուք այսպես եք սկսում, կառավարությունը այսպես է սկսում, նույն ճակատագրին է արժանանալու։